Բարև ձեզ։ Տոմարային ցիսաշարի շրջանակներում այս անգամ էլ կխոսենք Վարագա Սուրբ Խաչի տոնի մասին։ Այս տոնը հայ առաքելական եկեղեցու Խաչին նվիրված 4 տոներից մեկն է, սակայն այս տոնը նշում ենք միայն մենք հայերս։ Բարև ձեզ, Տիկին Սիմոնյան։ Ինչ ավանդության վրա է հենվում Վարագա Սուրբ Խաչի տոնի պատմությունը։ Շատ գեղեցիկ ու շատ ազգային ավանդույթի վրա իրականում։ Ուրեմն պատմությունը նորից պետք է սկսենք Մովսես խորհրդացում վերագրվող Ռիպսիմայի զույսերի պատմությունից։ Ուրեմն ըստ ավանդության, երբ Ռիպսիմեն ընդունում է քրիստոնեություն, Սուրբ Գայանեն նրա վզից է կախում մի մեդալիոն, որը որ պարունակում է տերունական փրկչական Խաչի մասնիկը։ Այդ մասնիկը Ռիպսիմեն ըստ ավանդության իրավունք ուներ գրելու, որովհետև ինքը պատրոնիկե թագուհու զարմից էր եւ պատրոնիկե թագուհին նույնպես կապված է Երուսաղեմում Սուրբ Խաչի որոնման եւ գյուտի հետ։ Եվ այդ պատմությունից հետո, երբ որ Սուրբ Ռիպսիմեն ստանում է տեսիլք, ավելի ճիշտ երազում տեսնում է, որ իրեն կանչում են Հայաստան, նա գալիս է եւ պատտում է Հայաստանի տարբեր վայրերում, մենք արդեն գիտենք Հոգյած վանքի պատմությունը եւ այլն, հա, տարբեր տեղերում պատտում է, բայց ի վերջո հանգրվանում է Վարագա լեռան վրա։ Վարագա լեռը դա Վանից ոչ հեռու գտնվող բարձր բավականի սար է, հենց Վան քաղաքի կողքին, որ մեծ երկար ավանդույթ ունի Հայոց համար, ամենայն հավանականությամբ դեռևս ուրարտական շրջանից կամ գուցե նույնիսկ ավելի վաղ, ինքը շատ կարևոր դեր է կատարել մշակութային։ Ապա հիմա ավանդությունը այսպիսին է, որ Սուրբ Ռիպսիմեն գալիս է իր ընկերուհիների հետ, հանգրվանում է, այդտեղ ապրում է խաղաղ բավական երկար ժամանակ, հետո 30 հոգի իր սպասավորներից թողնում է կամ որոշ ուրիշ աղբյուրներով 1-2 հոգի է թողնում եւ ինքը գնում է Էջմիածին։ Ապա եւ Ռիպսիմեն խաղաղ ապրում է Վարագա Սարի վրա եւ հետո թողնում է այնտեղ իր 30 սպասավորներին կամ ուրիշ աղբյուրով 1-2 կամ 3-ին եւ ինքը գնում է Վաղարշապատ։ Ինչպես հայտնի է, հետագայում նա Վաղարշապատում պետք է նահատակվեր մյուս գույսերի հետ, Ռիպսիմեանց գույսերի։ Բայց այնպես է, որ մարդիկ իմանում են, որ այդտեղ գտնվում է Խաչը, այսինքն Ռիպսիմեն Վաղարշապատ գնալուց առաջ Խաչը պահում է, թողնում է այդ իր սպասավորների մոտ ինչ-որտեղ։ Ժամանակի ընթացքում այդ սպասավորները ևս դադարում են լինել այնտեղ, իսկ Խաչի տեղը այլևս ոչ ոք չգիտեր, թե այդ մասունքը որտեղ է գտնվում Սուրբ Նշանը։ Գրիգոր Լուսավորիչը, երբ արդեն Հայաստանը քրիստոնեանում է, գալիս է այդտեղ եւ ճկնում է եւ աղոթք է անում խնդրելով տիրոջը, որպեսզի իրեն ցույց տա այդ վայրը, բայց դա տեղի չի ունենում, ընդհակառակը նա ձայն է ստանում, որ մասունքը կհայտնվի իր ժամանակ։ Գրիգոր Լուսավորչից անցնում է եւս 2 դար եւ այդտեղ ճկնելու է գալիս Տեր Թեոդիկը իր աշակերտ Հովելի հետ։ Սովորական քահանա է լինում, ոչ երևելի անձ, բայց ահագին երկար ժամանակ այնտեղ ճկնելուց հետո հանկարծ մի գեղեցիկ օր օդ է բարձրանում ինչ-որ լույս, շատ ուժեղ լույս եւ 12 սյուների ձևով ոնց որ թե շողում է երկրի վրա։ Այնքան շատ մարդ է տեսնում այդ շողշողալ այդ լույսի, որ հնարավոր չէր դա թաքցնել, հնարավոր չէր, որ չի իմանային դրա մասին։ Եվ ժողովուրդը սկսում է հավաքվել, ավելին գնում են իրենց իշխանների մոտ, իրենց հետ գալիս է Վարդ Պատրիկը, այդ ժամանակ Հայոց իշխանը, եւ նաեւ լուրը հասնում է Ներսես Կաթողիկոսի, Ներսես Շինողին։ Ու ուրեմն, երբ որ այդ սյուները դադարում են Երևալ, պարզ է դառնում, որ մասունքը ինչ որ ձևով երևացել է եկեղեցու սեղանի վրա։ Այդ եկեղեցին մի ժամանակ կոչվել է Ուրբաթայրք, այնտեղ ապրել են ամենայն հավանականությամբ Ռիպսիմեան գույսերը կամ նրանց հետևորդները, եւ երբ որ Ուրբաթայրքում գտնվում է այդ մասունքը, ժողովուրդը համոզում է տայեցի կաթողիկոսին Ներսես Շինարարին, որպեսի այդտեղ եկեղեցի կառուցի։ Ավելին, Ներսես Շինարարը եկեղեցիները կառուցում այն բոլոր 12 վայրերում, որտեղ որ իջել են այդ սյուները լույսի։ Ու հետագայում նաև ամենայն հավանականությամբ իր ժամանակ սկսում են նշել այդ տոնը, Վարագա Սուրբ Խաչի տոնը, այդ ժամանակվա վերաբերալ, այսինքն 7-րդ դարի վերաբերալ, մենք չգիտենք երբ է եղել այդ տոնը, ավելի ուշ, ավելի բարձր միջնադարի ժամանակաշրջանում մենք գիտենք, որ այդ տոնը ուրիշ ժամկետ է արդեն ունեցել, քան հիմա մեր ներկայիս ժամկետը արդեն հաստատված է Սիմեոն Երևանցու օրոք։ Փաստորեն այս հրաշքի հետ կապված եւ տոնն է նշվել եւ մի շարք եկեղեցիներ են կառուցվել։
Վարագա լեռը հարուստ էր ինչպես ուխտատեղիներով, այնպես էլ հրաշալի պատմություններով, օրինակ Գալիլեայի գագաթը, Քրիստոսի աղբյուրը, Աստղաբերդը, այս լեռը երևի թե հին ու շքեղ մշակույթի վկա է եղել, այո։ Ու պետք է նշել, որ Գալիլեայի գագաթը, որը իբրև թե բաստորեն կրկնապատկում է, հա, Հիսուսի Գալիլեայի այդ շրջանը, ինքը կապվում է նաև այդ հրիպսիմյաց հրաշքի հետ, այսինքն ինքը կոչվում է Գալիլեայի գագաթ, հենց այն բանի համար, որ այնտեղ ճկնել են հրիպսիմյաց կույսերը, ու Գալիլեայի գագաթը ինքը եղել է շատ կարևոր հմայական վայր, օրինակ աղոթքների մեջ հաճախ է հիշատակվում Գալիլեա սարմը կար, սարի վրա ծառը կար, ծառի մեջին բումը կար եւ այլն, ու այնտեղ ինչ որ հմայական աղոթքներ են կատարում, հենց Գալիլեայի հետ կապված, Գալիլեայի սարն էլ հենց Վարագա սարն է։ Վարագա սարը շատ սիրված է ժողովրդի կողմից եղել եւ սիրային շատ երգերում է հիշատակվում, զուլոներ, տեսակ-տեսակ մարոնեզ ունենալ եւ այլ, միշտ գնում են, ասում են՝ դու ելել ես կերտած վարակ, քո ուտելիք բեղր ու կարակ։ Այսինքն Վարագա լեռ գնալը բավականին այսպես շքեղ ազնվականի գործ էր։ Ի դեպ պետք է ասել, որ նույնիսկ Վարագա լեռ բարձրանալ իջնելը նույնպես ինչ որ ոնց որ ազնվականի նշան լիներ, մասնավորապես Մալխասյանց տոհմի երիտասարդները, ասում ենք, մի 7 անգամ բարձրանում իջնում են եւ մի քանի հոգի նրանցից նույնիսկ զոհվել է ընկել վիհերի մեջ, որովհետեւ այսպիսի հավատալիք կար, որ ապագան որպեսի քեզ հայտնվի, դու 7 անգամ պետք է բարձրանաս Վարագա լեռը եւ իջնես։ Իսկ դա բոլորին էլ փոքր սար չի իրականում, ձյունապատ բարձր բավականին լեռը եւ ունի երկու գագաթ, ուրեմն մեկը Գալիլեան է, որը եւ կապված է մեր ավանդույթի հետ, Վարագա Խաչի, եւ երկրորդը դա Աստղիկի գագաթն է, դա Աստղնաբերդն է, որի հետ եւս կապված են հետաքրքիր առասպելներ։ Այդ Աստղնաբերդ գագաթը ինքը միշտ պատված է եղել մշուշով, համարյա միշտ ամպեր են այնտեղ եղել եւ ժողովուրդը այսպիսի առասպել է հյուսել, որ դա Աստղիկն է, որը որ ամպերով փակում է, որպեսզի երիտասարդները հետաքրքրասեր չտեսնեն իրեն։ Աստղնաբերդի վերաբերյալ շատ ճանապարհորդներ եւ հետազոտողներ նշում են, որ իսկապես այնտեղ եղել է հաստ պատերով ինչ որ շինություն, որը հին ծակում ուներ, նույնիսկ այդպիսի էլի ավանդազրույց կար վանեցիների մեջ, որ այդ փոսը, որը որ այդ հաստ պատերի արանքում կար, այնտեղ ինչ որ փայտե նիգ էին գտել, ու կատակով թե լուրջ ասում են, որ այդտեղ գանձ է եղել պահված, երևանցիները քարտեզներ են գտել, եկել են հանել տարել են։ Այո, այն ժամանակ էլ երևանցիներին շատ չէին սիրում, ու հետազոտողները եւս բոլորը ասում են, որ գոնե այդ երկրորդ գագաթին, ոչ Գալիլեայի, այն երկրորդ գագաթին հաստատ եղել է Աստղիկի պաշտամունքավայր։ Մի հետաքրքիր նիշն է, որ պահպանվել է ավանդույթը բոլորովին անսպասելի ձևով, հա, նախ ամբողջ տոնակատարությունը Վարագա լեռան հետ կապված ավելի շուտ համբարձման տոնակատարություններ, որի ժամանակ աղջիկներն էին բարձրանում այդ լեռը, ծաղիկներ էր հավաքվում եւ այլն, այդ ամբողջ արարողություններ կատարվում, բայց ամեն օր, երբ որ այդ գագաթի վրա, Աստղնաբերդի վրա բարձրանում էր Արուսյակ մոլորակը, դա համարվում էր առավոտվա առաջին պահը հենց։ Ուրեմն Գարեգին Սրվանյանը շատ գեղեցիկ է նկարագրում այդ պահը, որ ասում է, երբ որ Արուսյակը բարձրանում է Աստղնաբերդի վրա եւ լույսը գցում է Գալիլեա գագաթի վրա եւ հետո այն շող է տալիս դեպի Ձիաթռնուկ լեռը, այնտեղից էլ արտացոլվում է կարմրավոր եկեղեցու Խաչի վրա, այդ պահին Վան քաղաքի բոլոր եկեղեցիները սկսում են խփել իրենց զանգերը եւ կոչնակները, որովհետեւ դա համարվում է առավոտյան ժամը։ Այսինքն բոլոր հոգեվորականները այդ բանկերի ժամկոչները եւ այլն, հա, իրենք ուրախadir նայում են, թե ինչպես է տարածվում այդ լույսը Արուսյակից հետո արևի շողերը ինչպես են դուրս գալիս, եւ այդ պահին համարվում է հենց արշալույսը։ Այսինքն դեռ հին ժամանակներից եկած ինչ որ սկզբունք է։ Ավելին նկարագրում է, որ ըստ հավատալիքների տեղական, մինչև այդ Արուսյակը դուրս գար
ձիաթրմուկի վրա շոխ գցեր եւ այլն եւ այլն, դուրս են գալիս 12 գավազները արևի կամ 12 ծառաները, որոնք արաբիի նման սև են, բայց իրենց ձեռքերին ունեն ոսկե ճիպոտներ եւ այդ ճիպոտներով իրենք քշում են ամենայն չարիքը, մութը եւ այլն եւ այլն եւ այնտեղից դուրս է գալիս արևը։ Այսինքն հնագույն պատկերացումների համաձայն վասպուրականի ժողովուրդը հավատում էր, որ արևը ծագում է Վարագա լեռան վրա, կար նույնիսկ այդպիսի հեքիաթ արևկորուս մանուկի մասին, կար հեքիաթ, թե ինչպես է արևը ամեն երեկոյան գալիս մտնում Վանալիճը եւ այնտեղից նորից դուրս է գալիս։ Վերջը ամբողջ պատկերացումները արևի շրջադարձի մասին օրվա ընթացքում, կան նաև որ տարվա ընթացքում ամբողջը տեղի ունենում Վարագա լեռան եւ Վանալճի շուրջը, այնպես որ Վարագա լեռը շատ կարեւոր տեղ էր գրավում վասպուրականի մշակույթում։ Ինչն է հետաքրքիր, այ որ ասում եք տարբեր ինչ որ տեղեր կան, հա, երբ որ մենք նայում ենք 17-րդ դարի Երեմիա Քյոմուրջանի քարտեզի վրա, ինքը Վարագասարը այսպես շերտերով է նկարել եւ ամեն մի շերտը ինչ որ մի սրբատեղի սրբավայր է, բանն այն է, որ իր ժամանակ գուցե թե դեռևս կային ուրբաթայրքի հետքերը եւ այլն, հա, որովհետեւ արդեն 19-րդ 20-րդ դարի հետազոտողները նշում են, որ դրանք այլևս չկան, այնտեղ ինչ որ ուրիշ շինություններ են գտել, եւ երբ որ համբարձմանը մարդիկ գնում էին Վարագա լեռ ուխտի, անպայման պետք է խմեին Քրիստոսի աղբյուրից, դա պարտադիր պայման էր, եթե կողքով անցնում էին դեպի Գագաթը, եւ փաստորեն այսպես քրիստոնեական եւ նախաքրիստոնեական պաշտամունքային պատկերացումները Վարագա լեռան դեպքում մի անգամայն միաձուլված հանդես էին գալիս առանց միմյանց խանգարելու, եւ մի փոքր կտոր Խաչատուր Լևոնյանից կուզենամ դերել, որը որ Վարագա Սարի հետ կապված համբարձման խաղիկ է։ Դու կայնել ես վեր Վարագա Սարին, աչքերդ ընկեր ես աստղկան բերդին, աստղի փոխարեն արևքու բաժին, քո աստղնի կտուր մոտ ես մուրադին, խարս խան վիճակն բարի։ Ա վերջին տողը գիտենք, որ վիճակ է հանում այդ փոքրիկ հարսիկը։ Եվ հետաքրքիր է, որ Գարեգին Սրվանցյանը այլուր նկարագրում է Վարագա լեռը էլի շատ հետաքրքիր ձևով, ասում է, որ ինքը արծվի նման էր Գագաթը, ու Գալիլեայի այդ բարձունքն էր, ինքը կարմիր քարերով էր շարված, այսինքն այդ ընկալումը, որ դա սրբազան լեռ է, ինքը մի քանի տարբեր շերտեր ուներ եւ ավանդաբար պահպանվում էր, եւ երևի բոլորովին պատահական չի, որ քրիստոնեության օրոք էլ մի ամբողջ տոն քրիստոնեական եկեղեցու նվիրվեց հենց այդ սարին եւ այդ սարի վրա գտնված սրբությանը։ Եթե չեմ սխալվում, Վարագա լեռան վրա ոչ թե 1, այլ 2 Սուրբ Խաչի վանք է եղել։ Դրանք կանգուն են։ Գիտեք, 19-րդ դարի սկզբին դեռևս Ղուկասին Ջիջյանը հիշատակում է վերին Վարագ վանքը, որը որ ուներ 3 եկեղեցիներ, ինքը նույնիսկ դրանց անուններն է ասում այդ եկեղեցիների՝ Սուրբ Փրկիչ, Սուրբ Ռիփսիմյանգ եւ Սուրբ Աստվածածին։ 3 եկեղեցիներ, ճիշտ է ասում է, որ մի թուրք պաշտոնյա այդտեղից քարեր էր տարել եւ իր համար բաղնիք էր պատրաստել, բայց հետագայում չի վայելել իհարկե սրբության քարերը, որ տարել է։ Իսկ այդ 19-րդ դարից սկսած արդեն վերին Վարագը նկարագրվում է որպես փլատակ, կան մի քանի նկարներ էլ են պահպանվել, ու գիտեք ինչն է հետաքրքիր, որ նրանք նույնությամբ գրեթե պահպանվել են մինչև հիմա, այսինքն այն ժամանակ էլ էր ավերակ եւ հիմա էլ է ավերակ, ոչ մի բան չի փոփոխվել։ Ճիշտ է, այլևս այդ 3 եկեղեցիները չկան եւ նշում են հիմնական 2 եկեղեցիների ավերակներ, բայց ինչպես կային մնացել են։ Բոլորովին ուրիշ պատմություն է տեղի ունեցել ստորին վանքի, այսինքն կամ ներքին կամ վարի վարակ վանքի հետ, որը որ Գագ Կաշեներ, այսինքն Գագի կարծրունու կառուցածներ, այնտեղ էին Սենեքերի Մարքայի եւ նրա տիկնոջ Պետրոս Գետադարձ կաթողիկոսի գերեզմանները, եւ 7 եկեղեցի, մեկը մեկից գեղեցիկ, դա մեր մշակութային կարևորագույն կենտրոններից մեկն էր, երբ որ Վանահայրը եղել է Խրիմյան հայրիկը, ապա այնտեղ կրել եւ կոփվել է Վարագա արծիվների թիմը, հայագետների մի հրաշալի համաստեղություն, որը որ բավականին առաջ տարավ եւ պահպանեց եւ նպաստեց մեր հայոց մշակույթի ազգային արժեքների պահպանմանը, բայց փաստը այն է, որ ես հիմա կկարդամ այդ եկեղեցիների անունները, ցավոք անգիր միշտ չեմ կարողանում հիշել, թուրքերը դրան ասում են Եդիքիլիսե, հենց որովհետեւ 7 եկեղեցի է եղել, Սուրբ Աստվածածին, Սուրբ Գևորգ, Սուրբ Նշան, Սուրբ Խաչ, Սուրբ Սիոն, Սուրբ Հովանես եւ Սուրբ Սոֆիա։
այս 7 եկեղեցիներից այսօր մնացել է միայն մի փոքր տարածք, որտեղ ճիշտ է գնում են տուրիստական ուղևորության, բայց ուղղակի համեմատելի չէ, հա, այդ շքեղությունը ինչ որ եղել է առաջ եւ հիմա մնացած փլատակները, բայց միևնույնն է Վարագա Խաչը մնում է Վարագա Խաչ, մեզ համար շարունակում է մնալ սրբություն եւ հույս ունենանք, որ մի գեղեցիկ օր կգա, երբ դեռ կկարողանանք մենք այնտեղ գնալ վերականգնել, ինչպես եւ այսօր մենք կարողանում ենք գոնե ուսումնասիրել այն մասը, որը պահպանվել է, մասնավորապես հրաշալի որմնանկարները այդ վարագավանքի պատերին։Դուք խոսեցիք Վարագա Սուրբ Նշանի լուսեղեն սյուների մասին, 12 սյուների, որ վայրերում են դրանք երևացել։ Բնականաբար առաջին հերթին Վարագա լեռան գագաթին, նաև ստորոտում եւ դրանց տեղերում կառուցվել են 3 վերին վարագի եկեղեցիները, 7 ներքին վարագի եկեղեցիները, նշվում են մի շարք ուրիշ եկեղեցիներ եւս, դրանց մեջ պարտադիր լինում է անպայման Սալնապատի Սուրբ Գրիգոր վանքը եւ Կարմրավոր Աստվածածին վանքը, բայց մի շարք ուրիշ եկեղեցիներ եւս, որովհետեւ այդ եկեղեցիները մեծ պատիվ էին համարում, որ իրենք էլ են կառուցվել այն վայրերում, որտեղ որ իջել են այդ լույսի սյուները։ Իրականում մենք չենք կարող հաստատակամ ասել, թե դրանցից որոնք են, բայց պետք է ասել, որ Սալնապատի վանքը պարտադիր էր, ինչու, որովհետեւ այն կառուցված էր այն վայրում, Էլի, հա, Վարագասարի ստորոտում էր կառուցված, որտեղ ըստ ավանդության ճկնել է Սուրբ Գրիգորը, լուսավորիչը։ Իսկ ինչ վերաբերում է Կարմրավոր Աստվածածնին, ապա ես կարծում եմ, որ դա այդ առավոտյան լույսի ընկնելու հետ է կապված, որ եթե ամեն օր ընկնում է լույսը, բնականաբար առաջին հերթին հենց Վարագա Սուրբ Խաչի լույսը նույնպես պետք է ընկներ այդ եկեղեցու վրա։ Պետք է նշեմ, որ Վարագա Սուրբ Խաչը, Սուրբ Նշանը ունեցել է բավականին դժվար պատմություն։ Սկզբում այն պետք է դրված լիներ հենց ուրբաթայրքում, այսինքն պահվում էր սկզբում վերին վարագում, ամենայն հավանականությամբ բավականին վաղ դեռ բարձր միջնադարում իջացվել է ստորին վարագ, այնտեղ է պահվել Սուրբ Խաչ կամ Սուրբ Նշան եկեղեցիներից որևէ մեկում, բայց հետո սկսել են հարցակումները եւ ողբերգական իրադարձությունները, մի քանի անգամ առևանգվել է, դեպք է եղել նաեւ, որ թուրք տիրակալը առևանգել է, պահել է իր մոտ, մտածել է, որ հայերը պետք է փրկագին տան եւ վերցնեն, եւ այդ տարի ձյուն է եկել ամառվա կեսին եւ նրա ամբողջ անասունը անկում է ապրել եւ մեծ պատիժներ է կրել, հետո ինքն է արդեն առաջարկել, որպեսի հայերը գան տաներ, միևնույնն է, էլի վաճառել է հայերի վրա, բայց երբ որ արդեն հայերը գնել են Վարագա Սուրբ Նշանը, թողել են բանում, այլևս չեն տարել հետ վարագավանք, սկզբում Վարագա Սուրբ Նշանը պահվում է Վանի Տիրամայրի եկեղեցում, բայց հետո այն տեղափոխում են Սուրբ Էջմիածին եկեղեցի, Վանում կար այդպիսի եկեղեցի, Սուրբ Էջմիածին, եւ դրանից հետո այդ եկեղեցուն սկսում է կոչվել Էջմիածին Սուրբ Նշան եկեղեցի, ու ժողովուրդը հավատում էր, որ Սուրբ Նշանը, Վարագա Սուրբ Նշանը տարին 1-2 անգամ է մնային հավանականությամբ Վարագա տոնին, հենց Վարագա Խաչի տոնին թռչում էր դեպի Վարագա լեռը եւ նորից հետ էր գալիս իր տեղը։ Էջմիածին Սուրբ Նշան եկեղեցին վանի նաև հատկանշական ու հետաքրքիր էր այն բանով, որ այնտեղ ուրբաթ օրերն էին կատարվում պատարակները եւ իրենց ուխտագնացության տոնը Վարագա Սուրբ Նշանի տոնն էր եւ շատ սիրված էր ամբողջ Վանի ժողովրդի կողմից, որքան գիտեմ, Գավառի ժողովուրդ այնտեղ չէր գալիս, Գավառի ժողովուրդը միևնույնը շարունակում էր գնալ Վարագա Սարի վրա կատարել իր տոնակատարությունը եւ այդ տոնակատարությունը կատարել համբարձման տոնին։ Իսկ Վարագա Վանքին եւ Վարագա Խաչի տոնին նվիրված երգեր գուցե եղել են կամ օրինակ շարական։ Ամեն ինչ էլ եղել է։
Ուրեմն այսպեսի արտահայտություն կար, ոստանա բալակ սարեր, վարագա պետքյարեր։ Այսինքն ոստանը եւ վարագը ոնց որ վասպուրականի խորհրդանիշներն էին, էլի իրենց ներկայացնում, բնականաբար պետքյարեր դա ավելի շատ վերաբերում էր եկեղեցիների քարերին, քան բուն սարի քարերին։ Մենք ունենք ուրեմն պահպանված մի շարք երգեր, որոնք որ նվիրվել են Վարագա Սուրբ Խաչտոնին եւ Վարագա Սարին եւ ուխտագնացությանը մասնավորապես, ափսոս որ պահպանվել են հիմնականում միայն դրանց տեքստերը, ինչպես բավականին հաճախ տեղի ունենում։ Մեկ երկուսը ես հիմա կընթերցեմ, որպեսզի հետաքրքիր լինի, ուրեմն Զաքարիա Վարագեցին, որը ինքը հենց Վարագա վանքի միաբանը եղել ժամանակին, տաղասացե ուներ տաղ Վարագա Խաչին, որը ժողովուրդը նույնպես երգում էր ու տարածվել էր։ Քարինք տեղույս են պատվական, որք իլուսույն շապյուղացան, ծաղկունքն բյուրք հազար բուսան, հառողջություն վիրաց մարդկան, անդեն թոդիկ ճգնավորին, ընդհովելիա աշակերտին, տասն օր անսվաղ կեցյալ նոցին, Խաչն հայտնեցավ փառոք տեսին, երկոտասան սյուն լույսնի չան, հոտն բուրեր անմահության, արգել ըզ լույս արեգական, և կանգնեցավ միջև ծին ժամ։ Այսինքն ինքը հավելում է նաև, հա, Զաքարիա Վարագեցին, որ այդ պահին, երբ որ երևացել է լույսը, նաև ինչ-որ հոտ են զգացել, և հետաքրքիրը, որ շատերը նաև վկայակոչում են, որ հրեշտակների երգեցողություն են, երաժշտություն են լսել, ու 9 ժամ փաստորեն պահվել է երկնքում այդ Խաչը։ Կար նաև ավելի ուշ շրջանի հեղինակ, Աշող Մանասեր, որի երգը նույնպես շատ տարածված էր, ժողովուրդը երգում էր, հատկապես Վարագա Սարի ուխտագնացությունների ժամանակ, այդպիսի տողեր կային, էլի կապված առասպելի հետ, «Սյուն լուսո երկոտասան իջյալ, կանգներ լյարըն Վարագա, համորեն քարինք լուսով շաղախվեր են, հոտն անուշ կուգա, Վարագա Սարեն, ծաղկավետ քարեն, ցողահոս ամպերն եկեր բոլոր պատեր, լյարըն Վարագա, լույս իջեր ի Գալիլեա, կամար կապեր, ձենն անուշ կուգա, ոչ գոյ օրինակ Վարագա Սարին, ծաղկավետ քարին, երանյալ հայրն թոդիկ հաղոտ սկայներ, լյարըն Վարագա, ըղձալի աչոք, տեսյալ ուրախացեր, քեֆն անուշ կուգա, ոչ գոյ օրինակ Վարագա Սարեն, ծաղկավետ քարեն»։ Ինչ վերաբերում է բուն ժողովրդական, այսինքն առանց հեղինակի հիշատակության երգերից, ապա Շերենցը հիշատակում է իր Վանասազի մեջ այսպիսի կտոր. «Վարայք շինած ոսկե աթոռ, խորանց գմբետն են աղվոր, մեզ պահապան Խաչ սովորավոր, Սուրբ Գրիգոր միջածորի, Վանա դիմաց կարմնավորնի»։ Այսինքն մենք տեսնում ենք հենց այն երկու վանքերը, որոնք բացի Վարագա Սարից նույնպես սյուների տեղերում են, հա, կառուցված, այսինքն Սուրբ Գրիգոր միջածորի սալնապատի վանքն է դա, և Վանա դիմաց կարմրավորի, որ այդ առավոտյան լույսներ ցոլում դրա վրա։ Իսկ ինչ վերաբերում է շարականներին, ապա իհարկե շարականներ եղել են, ընդ որում դրանք երբեմն վերագրվում են հենց Ներսես Շինողին, կաթողիկոսին, որը որ կարգել է այս տոնը, բայց օրինակ Նիկողայաս Թահմիզյանը համարում է, որ ինչպես եւ Խաչին նվիրված շարականները, այսինքն Խաչի կանոնը, նաեւ այս երգը պետք է վերագրել Սահակ Ձորոփորեցի կաթողիկոսին։ Ու այս կտորը նաեւ Գարեգին Սրբանցյանն է շատ գեղեցիկ մեջ բերում, սա կարևոր պահ է։ «Խաչքո եղիցի մեզ ապավեն բոցանիշ փայլմամբ յուրով, խորտակյաց ըստ թշնամիսն և ելույց ըստ դատակնիկ, անբանյալ փայտ ընկենած իբրկություն տիեզերած, վերառյալ ցնցան երկինք և երկիրս ուրախանա, ընդհայտնիլ սրփո Խաչին, սեռակնաձև քարաթևին, որ աշխարհս լուսավորյած արեգակնակերպ ճառագայթյուք, որ ըզ լույս անճառելի աստվածությանդ քո Քրիստոս, ի վերա Խաչին ծակեցեր այսօր իլիարըն Վարագա»։ Պետք է մի փոքր երևի բացատրեմ սեռակնաձև քարաթևը, որ հենց տիպիկ հայկական Խաչի կերպարանն է։ Երբ որ մենք նայում ենք հայկական Խաչին, մենք նկատում ենք, որ այնտեղ շրջանակի կողքերից փոքրիկ ճառագայթիկներ կան, Խաչը ընդհանուր, հա, և կողքից ճառագայթիկներ տան, այս ճառագայթները հենց այդ սեռակնաձև կերպարանքն են, որոնք որ տալիս է հայկական Խաչին, և այս շարականը գալիս է ևս մեկ անգամ հիմնավորելու, որ Վարագա Խաչը դա հենց մաքուր, իսկական հայկական Խաչն է, որ ինքը ազգային է իր էությամբ։ Տիկին Սիմոնյան, իսկ ինչպես եղավ, որ Վարագա Սուրբ Նշանը ի վերջո բերվեց Արևելյան Հայաստան և հիմնվեց նոր Վարագա վանքը։
Հետաքրքիր է, որ այս մասին մեր պատմիչները գրեթե հիշատակություններ չունեն եւ հիմնական պատմությունը մենք գիտենք այն վիմագիր անձնագրությունից, որը որ պահպանվել է հենց Նոր Վարագա վանքի պատի վրա։ Ինչպես գիտեք, Նոր Վարագա վանքը գտնվում է հիմա Տավուշի մարզում, ժամանակին ինքը բավականին անմխիթար վիճակում էր, հիմա շատ ավելի լավ է, բայց ուխտը եղել է միշտ եւ հիմա էլ շարունակվում է, ու ուրեմն ուզենայի մի փոքր կտոր ընթերցել այդ վիմագիր արձանագրությունից, որը բավականին երկար է։ Ի թվականի ոճը 1231 թիվն է տերունակը։ Ընդալ աշխարհս հոլովս հարավ գավազան եւ ցասումն աստուծո, գավառն խլաթա, ի ձեռն խորազմին եւ թամթարին, ընդվորս եւ մեծահրճակ սուրբ ուխտս վարագային, շինեցյալ վասն մեղած մերոց հայսը մամի։ Ես ղուկաս հայր վարագա, արյալ ըստ եզերահամբավ սուրբ նշանն, շնորհյալն հաստուծո, իփարս մարդկան, ի ձեռն պատրոնիկյա եւ սուրբ Խրիպսիմյանց, եւ թոտկավս վեց ամ շրջեցա թափարյալ ի տեղվո ի տեղ, ապա ի կամսն աստուծո ամենատես խնամոց, տյառն հասի ի նոր բերթն առ Քրիստոս ասեր իշխանն վասակ, հաստվածաբնակ անապատ կոչեցյալ վանքս։ Ուրեմն ինչ ենք տեսնում մենք, որ 1231 թվականին արհավիրք է լինում հայոց աշխարի վրա եւ հարձակվում են օտար բռնակալները եւ խլատ գավառը գրավելուց հետո հարձակվում են նաեւ Վարագա վանքի վրա եւ որպեսի գլխավոր սրբությունը վանքի չկործանվի, չընկնի այլադավանների ձեռքը, ու վանահայրը ու կասը վերցնում է այդ մասունքը եւ ընկնում է երկրե երկիր, 6 տարի թափառում է, մինչեւ որ գտնում է մի հարմար տեղ, որտեղ որ կարող է հանգրվանել եւ պահպանել այդ մասունքը։ Եվ դա լինում է Փաստորեն Տավուշ աշխարը, այն ժամանակ Բագրատունիների, ուրեմն կրտսեր ճյուղն էին Կյուրիկյանները, այդ Կյուրիկյանների ժառանգներից մեկը Վասակ իշխանն էր եւ այդ երկիրը, ոգասը պարզում է, որ Վասակ իշխանին է պատկանում, առաջարկում է, որ այսպես ես մասունք ունեմ, ու մարդիկ համաձայնում են եւ վանք են կառուցում, եւ Փարքասո մենք ունենք նաեւ այդ վանքի արձանագրությունը, որից նաեւ ես մի կտոր կուզենայի ձեզ ընթերցել։ Սա արդեն շինարարական արձանագրությունն է։ Ի թվին ոձը 1237 արդեն, հա, ես Վասակ որդի Դավթի, որդվո Վասակա, ի տանե Բագրատունի, ի տոհմե Դավթա Մարգարեին, ի փարս Աստուծո, կառուցիս եկեղեցիս, զոր շինեցի ի ձեռն Հովաննու եւ ընծայեցի ըստ ծաղկագողի յուր կապարովն։ Այսինքն ինչ է ուզում ասել, որ Հովանես ճարտարապետի ձեռքով ինքը կառուցեց այս վանքը, որին նաև նվիրեց մի գյուղ, ծաղկագյուղ, որը իր հարկերով ծառայելու էր այդ վանքին, այդ վանքի ծառայողները դրանից կարող էին օգտվել։ Ու այս փաստորեն գծուց տվյալներից մենք իմանում ենք ամբողջ պատմությունը Նոր Վարագա վանքի, նաև այդ վանքի տարածքում գտնվել է մի խաչքար, որը ամենայն հավանականությամբ սկզբում, երբ որ բերվել է մասունքը, այդ խաչքարը դրվել է մասունքի վրա, որպեսզի այն անսասան մնա, հա, իրեն չվերցնեն, չտանեն, եւ այդ խաչքարի վրա կա այսպիսի արձանագրություն. Սուրբ նշան տերունական, Դավթի լեր օգնական, շինարարի, այսինքն, հա, հահեղ ավուրն անզրավական։ Այսպիսի արձանագրությամբ խաչքար պաստորեն տեղադրվել է մասունքի վրա և հետո քիչ-քիչ վանքը մեծացել է, շենացել է, դարձել է այն, ինչ ունենք մենք այսօր, իհարկե ունեցել ավելի ծաղկուն շրջան, քան հիմա է, համենայն դեպս գոհանանք Աստծուց, որ այսօր էլ մենք կարող ենք ունենալ այդ ուխտագնացությունը և կարող ենք զմայլվել այդ վանքով։ Իսկ Վարագա Սուրբ Նշանի տոնը հատուկ ավանդույթներ ուներ։ Գիտեք ինչն է հետաքրքիր, քանի որ տարբեր դարերում ինքը տարբեր ժամանակ է նշվել, մի տեսակ իբրև թե չեն կարողացել ձևավորվել ժողովրդական ավանդույթները կապված այս տոնի հետ։ Հիմա ուշադրություն դարձնենք ինչի վրա։ Ուրեմն սկզբնականում ամենայն հավանականությամբ այդ տոնը Վարագա Սուրբ Խաչի համընկել է համբարձման հետ։ Բնականաբար Վասպուրականի բնակչությունը այդ տոնը նշել է համբարձմանը, նշել է համբարձմանը եւ առհասարակ այդ մայիս-հունիս շրջանին բնորոշ տեսերով, ճիշտ է։ Հետո տեղափոխվել է տոնը
պաշտոնական, հա, եկեղեցական տոնը տեղափոխվել է Ցուրտ Աստվածածնի վերափոխման տոնից երկու շաբաթ հետո, այսինքն օգոստոսյան ժամկետի վրա, օգոստոսի վերջ։ Բոլորին ուրիշ ժամանակաշրջան, այդ ժամանակ ուրիշ տոնակատարություններ ծեսերպտի կատարվեին և արդեն փոփոխություն տեղի ունեցավ։ Սիմյոն Երևանցու ժամանակ ժամկետը տեղափոխվել է այն ժամկետին, որ հիմա է, այսինքն մոտավորապես նույն ժամանակում, ոնց որ Սուրբ Գևորգի աշնանային տոնը։ Եվ հաստատ ստացվում, որ հիմա է Սուրբ Գևորգի տոների հետ պետք է դա համընկներ։ Այնպես է ստացվում, որ Վարագա Սուրբ Խաչը, դե բացի իր ավանդազրույցից, բացի այդ զույց սրբության վերապրումից և բացի այն վայրերից, որտեղ այն նշվում է, իսկ միջայլոց միջնադարում կամ գուցե նաև ավելի ուշ, այն նշվել է նաև Թանահատի վանքում, որտեղ Թանահատի վանքում կար Վարագա Սուրբ Խաչ մեկի եկեղեցի, ապա և այդ բոլոր տեղերում տարբեր ծիսական կարգեր գոյություն ունեին և դրանցից ոչ մեկը ինչ-որ հատուկ չէր։ Մենք բոլորն էլ նման էին սովորական ուխտագնացությունների և այլն և այլն, հենց որովհետև ժամկետները մի քանի անգամ փոփոխվել են։ Այսինքն խոսել այն մասին, որ կան ինչ-որ հատուկ ծեսեր, որոնք որ կատարվում են Զոտ Վարագա Խաչի տոնին, չեն կարող։ Իսկ ինչու է վարագավանքը այդքան կարևոր համարվում հայոց մշակույթի մեջ, միթե դա միայն սուրբ նշանով է պայմանավորված։ Առաջին հերթին իհարկե պայմանավորված է սուրբ նշանով, որովհետև նայեք, շատ հետաքրքիր բան է ստացվում, երբ որ մենք հետևում ենք այդ վաղ քրիստոնեական շրջանին, թե ինչպես են առաջին քրիստոնյաները Հայաստանում սկսել գործել և այլ, մենք տեսնում ենք, որ գրեթե բռնությամբ քրիստոնեության տարածման մասին խոսք չի եղել, այսինքն բնական ձևով բոլոր հեթանոսական վայրերը քիչ-քիչ վերածվել են քրիստոնեական սրբությունների, հավելվել են նաև ուրիշ վանքեր, ուրիշ սրբություններ, մարդիկ բավականին հանգիստ, նաև քրմերը, նաև հին կրոնի ներկայացուցիչները բավական խաղաղ ձևով անցել են քրիստոնեական կրոնին։ Երբ որ մենք այս ամենը տեսնում ենք, մենք հասկանում ենք, որ դրա կենտրոնում, այդ խաղաղ քրիստոնեացման կենտրոնում գտնվում էին հենց այն սրբությունները, որոնք բերում էին ռիսիմյաց հույսերը, առաքյալները, Թադեոս և Բարթողոմեոս և այլն, հա, և գիտեք այս ավանդույթը ևս է, հենց Վարագա Խաչի հետ կապված, սյուները լույսի շատ հաճախ հիշում էին հենց այն տեղերում, որտեղ որ հնում եղել էին հեթանոսական սրբավայրեր և իբրև թե դա ինչ-որ ձևով օրինականացնում էր հենց դրանք վերածելը քրիստոնեության, որովհետև ստացվում է, որ Տերունական Խաչն ինքը իր լույսի սյուներով ընտրել է այդ վայրեր, որպեսզի այնտեղ կառուցվեն քրիստոնեական տաճարներ։ Սրանով իսկ ես համարում եմ, որ միավորող ազգային խորհուրդ ունի Վարագա Խաչը, չնայած այն բանի, որ հատուկ ավանդույթներ ժողովրդական չունի, բայց ինքը ունի խորհրդանիշի նշանակություն, ինքը համազգային խորհրդանիշի, մանավանդ որ ռիսիմյաց կույսերը հետո էլ եկել են Արևելյան Հայաստանում տարածելու քրիստոնեությունը, և ոնց որ համայն հայության համար ինչ-որ մի ընդհանուր կամուրջ, ընդհանուր մշակութային արժեք է իրենց ներկայացնում, և ևս մի անգամ հաստատում է իհարկե հայկական խաչի խորհուրդը։ Շնորհակալություն, Տիկին Սիմոնյան։ Սիրելի ունկնդիրներ, եթե դուք կամ ձեր ծանոթները ունեք որևէ հավելյալ տեղեկություն Վարագա Սուրբ Խաչի տոնի մասին, ապա խնդրում ենք կապվեք մեզ հետ նշված էլեկտրոնային հասցեի միջոցով։ Շնորհակալություն։